Չնայած քննադատություններին ու գարդասրի դեմ բարձրացված մեծ աղմուկին պապիլոմավիրուսի դեմ պատվաստանյութ մեր երկրում կիրառվեց։ Պապիլոմավիրուսը արգանդի վզիկի քաղցկեղի առաջացման հիմնական պատճառներից է։ Պաշտոնական տվյալներով քաղցկեղային հիվանդությունների տարածվածության առումով արգանդի վզիկի քաղցկեղը Հայաստանում երկրորդ տեղում է։ Դրա տարածումը կանխելու նպատակով 9-13 տարեկան աղջիկների համար դեկտեմբերի 11-ից սահմանվեց պատվաստում։ Որքան է տեղյակ հանրությունը պատվաստումից ու ինչպիսին է արձագանքը։ Ճիշտ չենք լսել։ Չէ, ես չեմ։ Անկեղծ ասած, ես չեմ լսել։ Ծնողներս են զգուշացրել, բայց հիմա դպրոցում չեմ զգուշացրել։ Զգուշացրել են, որ ցույց եթե դպրոցում կան այդպես առաջարկներ, ցույց չտան։ Չէ, հակասող բաներ էին, կարծիքներ էին։ Հատկապես ինչ է։ Հատկապես որ վատ է ու չի կարելի։ Նախատեսված էր, որ 2018 թվականի առաջի երրորդամսյակում պետք է 16,000 դեռահաս աղջիկ պատվաստվեին։ Ուրեմն փետրվարի 21-ի դրությամբ պատվաստվել է 260 աղջիկ երեխա Հայաստանում։ Ծախողումը ոչ միայն այն պատճառով է, որ ծնողներն են հրաժարվում, այլ նաև այն, որ բժշկական հանրությունը Հայաստանի, իսկ Հայաստանում 10,000-ից ավելի բժիշկ կա, իր դրական կարծիքը այս պատվաստանյութի հետ կապված չտվեց։ Ազգային ժողովի պատգամավորները ևս մտահոգություն հայտնեցին, փորձելով ճշտել, թե ինչպիսի վիճակագրություն կա և ինչ վտանգ է իրենից ներկայացնում պատվաստանյութը։ Մեկը Հայկ Բաբուխանյանը հարցում էր արել Ղազախստանի առողջապահության նախարարություն, որովհետև 13 թվականին այնտեղ ևս փորձել էին կիրառել և խնդիրներ էր եղել երեխաների հետ կապված, և այնտեղից պատասխանել էին, որ այս պատվաստանյութը այլևս ներառված չէ իրենց ազգային ծրագրում։ Իսկ Նաիրա Զորաբյանը հարցում էր արել ֆրանսիացի մասնագետներին էր հարցրել, և այնտեղ ասել էին, որ այս պատվաստանյութի հետ կապված դեռևս վաղ է որևէ կարծիք հայտնել, որտեղ ժամանակը քիչ է անցել և չեն կարող ասել արդյոք այն օգտակար է թե ոչ։ Պատվաստանյութը դրամադրել է ԳԱՎ-ի հիմնադրամը։ Ինքը մոտ $170,000 կարգի գումար էր հատկացրել այս պատվաստանյութը ներդնելու համար։ Այդ ԳԱՎ-ի հիմնադրամը ինքը երրորդ երկրներին ֆինանսավորում է, որպեսզի այնտեղ տարբեր տեսակի պատվաստանյութեր ներդրվեն։ Ու ԳԱՎ-ի հիմնադրամի հիմնադիրը Բիլ Գեյթսն է, միլիարդատերը, որը ակտիվ մասնակցում է երկրագնդի բնակչության կրճատման այդ ծրագրերին։ Հայկ Այվազյանը նշում է, որ գարդասիլը մեր երկիրը մտել դրսի ճնշման ներքո, իսկ մենք չունենք այնպիսի փորձագիտական ինստիտուտներ, որոնք կտան մասնագիտական գնահատական։ Քրիստինե Սուքիասյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։